Քանի որ դուք համախմբան կոչ արեցիք եւ միայն Ռոբերտ Քոչարյանն է, որ ողջունեց, մյուս ուժերը դեռևս լռում են եւ նշում են, որ սպասում են ձեր ճանապարհային քարտեզին։ Դուք ունեք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու ճանապարհային քարտեզ եւ որն է դա։ Բայց դուք ճիշտ չեք, որ մենակ Ռոբերտ Քոչարյանն է ողջունել, շատերը արձագանքել են, նույնիսկ Փաշինյանն արձագանքել, որ միանում է, դուք երևի տեսաք ազգային ժողովի ամբիոնից, այսինքն Փաշինյան մարդը արձագանքել է, հիմա Ընդդիմադիրներն էր բայց ձեր կոչը ողված, ընդդիմադիրներից ով է արձագանքել ձեր կոչին։ ինձ թվում է շուտով Փաշինյանն էլ է դառնալու իրեն ընդդիմադիր։ Դուք հանդիպեցել եք կոնկրետ որ ուժերն են աջակցում ձեր առաջարկին չնշեցիք։ Շատ ուժեր են։ Ովքեր բացի Քոչարյանից հրապարակային ով։ Շատ ուժեր են, դուք դա կտեսնեք, երբ առաջի հավաքը կլինի։ Պարոն Կարապետյան, լիդերների, իսկ ինչ Պարոն Կարապետյան, հետևում դուք պետք է կազմակերպեք որպես ամենաշատ ձայներ ստացած ուժ, առաջնային ուժ։ Իհարկե, մենք ենք կազմակերպելու, շատ ուժեր հրավերք են սպասում։ Իսկ ինչու է Պարոն Կարապետյան, Ճարկում եք ընտրությունների արդյունքները, բայց հաստատի իշխանությունները արդեն ազգային ժողովի նախագահ, փոխնախագահային են։ Սա ինչու՞ փոխանցել։ Դե իրենք իրենց գործով են զբաղված, մենք մեր գործով ենք զբաղված։ Դա մի հանգուցալուծում։ Ընդդիմադիր Սամվել Կարապետյան։ Ընդդիմադիր Սամվել Կարապետյանը պայքարելու է Փաշինյանին հեռացնելու համար։ Ինչպես չունեք ճանապարհ։ Ինչպես գիտեք չունեն։ Դե չեք հրապարակում, որ իմանան Պետք է հրապարակ։ Իսկ բայց եթե չեք Պարոն Կարապետյան, հետևում եք Սահմանադրական դատարանի նիստերին 5 օր է արդեն ընթանում է։ Օրը կգա, մարդիկ կիմանան, իսկ եթե ով այդ պետք է պայքարի, դե հիմա խոմձես չեք ասելու։ Պարոն Կարապետյան, 5 օր է հետենում եք Սահմանադրական հարցազրույցին էլի վերածեք հարցնենք էլի։ Ընթանում են։ Պարոն Կարապետյան, հետևում եք Սահմանադրական դատարանի նիստերին 5 օր է արդեն ընթանում է ձեր դիրքորոշումը, պատկերացումները, ակնկալիքները կարելի է իմանալ։ Դա process է, որ մենք պարտավոր ենք անցնենք։ Վարդևանյանը ամեն օր դուք տեսնում եք, ներկայացնում է մեր պահանջները։ Շատ լավ ներկայացնում է։ Դրա համար հիմա մենք բոլորս միասին տեսնենք Սահմանադրական դատարանի կախվածության աշճանը այս իշխանությունների։ մանդատները վերցնելու եք որոշում եք արդեն։ Դե հիմա Իսկ անձամբ ձեր Սահմանադրական դատարանը ես վստահ եմ հնարավորություն ունի երկրորդ փուլ նշանակի։ Դրա համար մենք այդ հնարավորությանը սպասում ենք։ Անձամբ ձեր դիրքորոշումը մանդատները վերցնել չվերցնելու վերաբերյալ ոչ թե ընդհանուր ժողովրդի հետ հասկանալ դուք Անձամբ իմ դիրքորոշումը ամենաճիշտն է լինելու, դուք մի անհանգստացեք։ Հույսը ձեր որտեղից, որ Սահմանադրական դատարանը երկրորդ փուլ այսպես Ես չասի, հույս ունեմ, ասիկ տեսնենք։ Տեսնենք, իրենք այդ հնարավորությունը ամենայն դեպս Իսկ եթե ունեն։ չի լինում, դուք վերցնում եք, կապված եք վերցնել մանդատները։ Ձեր պլան B-ն դուք միշտ ասում եք, մենք ուժեղ ենք հաղթելու ենք, Մենք ուժեղ ենք, հաղթելու ենք, բայց ինչ պարտադիր է պլան B։ Եթե ուժեղ չլնենք, Փաշինյանը կմիանար, մարդը կոչ է անում, որ դուրս գան իր դեմ, դուք այդպիսի բան տեսել եք պատմության մեջ։ Հիմա դուք իր Մարդ ազգային ժողովի ամբիոնից կոչ է անում, որ ինձ վռնդեք։ Հիմա դուք այդ կոչին եք հետևելու պարոն Կարապետյան Որ Նիկոլ կոչի։ Փաշինյանի ասած կոչին։ Չէ, ես սպասում եմ մյուս քաղաքական ուժերի կոչերին, Բա ինչի են հապաղում։ ով պետք է չի ապաղել։ Կնշեք անունները, ովքեր են, որ մինչ այս պահը ձեզ հետ կապի են դուրս եկել կամ եկել են, քանի որ դուք տնային կալանքում եք Շատ ուժեր են կապի դուրս եկել, շատ ուժեր հայտարարել են, դրա համար օրը կգա, դուք ամեն ինչ կտեսնեք, հետո դա չի նշանակում միայն կուսակցություններին, նույնիսկ անհատ շատ ազդեցիկ մարդիկ էլ են միանալու։ Լիդերների հանդիպումը երբ է լինելու, պարոն Կարապետյան։ հստակ օր կա։ Հիմա սպասում ենք Սահմանադրական դատարանի որոշմանը, որովհետև դրանից կախված է ինչ հանդիպում ենք մենք պլանավորում։ Եվ նաև այդ հանդիպմանը կորոշվի մանդատներ վերցնել թե ոչ։ Եվ այդ հանդիպմանը մանդատներ որոշելուն մենք ժամանակ ունենք, մինչև ամսի քանիս ունենք ժամանակ։ Մինչև հուլիսի ավարտ։ Մինչև հուլիսի վերջը ունենք, մենք այդ ընթացքում նորմալ պայքարելու ենք Պարոն Կարապետյան, օրինական մեթոդներով։
Դե ամեն օր Ինչ դուք տեսնում եք, բա Պարոն Վարդևանյանը ամեն օր Մենք չեք տեսնում ինչ Վարդևանյանին անում։ տեսնում ենք, բայց իրականում ձեր ցուցակում մարդիկ կան, որ մեզ այդ զրույցում ասում են, որ իրենք հրաժարվելու են եւ մանդատ չեն վերցնում։ Այսինքն փաստացի պարոն Կարապետյան, ձեր ցուցակում ընդգրկվել են մարդիկ, որ չեն պատրաստվում իշխանությունների հետ պայքարի գնալ։ Որքանով եք, այն որ ասում եմ ցուցակը կազմելուց վստահ որ Գեգամ Նազարյաններ չեք ունենա եւ այլ հետևանք ԿՊ-ին միացողներ չեք ունենա։ Մեր ցուցակում չկան այդպիսի մարդիկ։ Այսինքն ով պետք է գնա ազգային ժողով, նա կգնա ազգային ժողով։ Ով չպետք է գնա ազգային ժողով, նա չի գնալու ազգային ժողով։ Դա մեր ցուցակի Պարապետյան չկա, այսինքն պարոն Գեգամ Նազարյաններ վստահ չեք ունենա։ Պարոն Կարապետյան, ճիշտ եմ հասկանում ձեր ճանապարհային քարտեզը, որ հիմա սպասում եք Սահմանադրական դատարանը ինչ կորոշի, դրանից այսինքն հետո մինչև հուլիսի վերջ կլինի այդ լիդերների հանդիպումը եւ նաեւ մինչև հուլիսի վերջ կորոշեք նաեւ մանդատներ վերցնում եք թե ոչ։ Բայց ունեք այդ թե ինչպես եք իշխանությունից հեռացնելու Նիկոլ Փաշինյանին, դուք այդ ճանապարհային քարտեզը գոնե ձեր համար ունեք, որը չեք հրապարակում։ Հավատացեք, դա քարտեզ չի լինելու։ Եթե մենք ոչ մի բան չանենք, Նիկոլ Փաշինյանը ինքը իրան հեռացնելու է։ Որտեղ իր մոտ ամեն օր լինելու են ձախողումներ եւ հայ ժողովուրդը ամեն օր տեսնելու է դա ու իր գնահատականը տալու է։ Ինչեւ օրս եղել են, այսինքն ընտրություններից հետո ինչ ձախողում է եղել օրինակ հունիսի 7-ի ընտրություններից հետո ինչ եղել։ Ինչ ազգային ժողովի ակցիզային հարկերը հաջորդ օրը բարձրացրեցին։ Կարող եք ուսումնասիրել ինչպես է աշխատում իրենց խոստացած բժշկական այդ ապահովագրությունները։ Ասում են շատ լավ է ուսումնասիրեք, դուք լրագրողներ եք, ուսումնասիրեք։ Պետականացվելու է պարոն Կարապետյան հուլիսին 3 Ռոմանոս Պետրոսյանը հայտարարեց եւ փոխհատուցման հարցն են որոշելու։ Այս կապակցությամբ ինչ կասեք։ Լուրջ մի ընդունեք։ Որքան Իրենք արդեն հեծը գցել են իրենց ոտքերին, դուք երևի դա տեսնում եք, բոլոր ցուցանիշները կատաստրոֆիկ են, դրա համար Պարոն Կարապետյան, իսկ իրենք շատ ուրախ կլինեն հիմա, եթե այդ քայլերը ձեռնարկած չլինեն։ Ժամկետներ ունեք մոտավորապես դուք այդ իշխանափոխությունը ինչ ժամկետում եք պատկերացնում 1 ամսում, 2 տարում, 3 տարում, թե 5 տարի հետո ինչ ժամկետներ եք պատկերացնում։ Դուք ինչ ժամկետում եք ուզում, օրինակ ձեր ցանկությունը ո՞րն է։ Ես ցանկություններ չունեմ, դուք ես ուզում եմ հասկանալ ձեր Ես մոտեցումը։ իմ ժամկետները ունեմ։ Դրանք որքան մոտավորապես ինչ ժամկետներ։ Իհարկե չեմ ասի, հիմա ասեմ Մինչև 1 տարի թե 1 տարուց շուտ։ դա բոլորդ կտեսնեք։ Հերթով։ Պարոն Կարապետյան, ես մի փոքր ուշ միացա, չգիտեմ հարցերը հնչել են թե ոչ, դուք բազմիցս մինչև ընտրությունները հայտարարում եք, որ ընտրություններից հետո արդեն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կունենաք։ Ուզում եմ հասկանալ այս գործընթացը ինչ փուլում է, արդյոք հրաժարման այս գործընթացը ինչ որ գործնական փուլ մտել է չի մտել։ Չէ, գործնական փուլ մտել է, դա գործնական փուլում է։ Կոնկրետ ինչ փուլի մասին է խոսքը։ Դե հիմա ես Դուք 3 երկրում Հայաստանում ունեք քաղաքական Հայաստանում հիմա քրեական գործով եք անցնում եւս 2 երկրում էլ հայց ունեք ներկայացված ու այս 3 երկրներում էլ տարբեր քաղաքացիություններով եք ներկայանում։ Այսօք դա կարող է հանգամանք դա օրինակ եւս 2 երկրում ինչ ունեմ։ Ֆրանսիայում դուք ներկայանում եք որպես Հայաստանի Ֆրանսիայում հայց ունեք ներկայանում եք որպես Հայաստանի քաղաքացի, Ստոկհոլմում հայց ունեք ներկայանում եք որպես Կիպրոսի քաղաքացի, այստեղ էլ քրեական գործով եք անցնում ու 3 երկրի քաղաքացիությունով եք ներկայանում։ Այսօք կարող է սա խանգարող հանգամանք հանդիսանալ ձեր 2 երկրների քաղաքացիություններից հրաժարվելու համար Կիպրոսի եւ Ռուսաստանի։ Իհարկե չի հանդիսանա։ Նաեւ ես հարցը չեմ հասցրել։ Դուք ձեր եթերում հետո չեք աղավաղել։ Դա ձեր անձնական կարծիքն է։ Դա ձեր անձնական կարծիքն է, շարունակվում հարցերը։ Հանրության կարծիքը դուք չեք աղավաղել։ Դուք ընդդիմադիր առաջնորդների հետ հանդիպումներ ունեցել եք այս ընթացքում ու եթե ունեցել եք ընդդիմադիր ինչ որ ուժերի առաջնորդներ հետ ունեցել եք հետ հանդիպումներ ունեցել։ Չեմ կարծես ասեմ, հիմա մենք մեր գաղտնի պլանը ունենք, խոմ չեմ բացելու։ Ինչ պլանի մասին է խոսքը։ Փաշինյանին հեռացնելու պլանը։ Ինչպես եք կոնկրետ։ Շատ հեշտ։ Պարոն Կարապետյան, իդեպ անգամ եք շուտ գայիք, բայց մի հարցի չպատասխանեցիք ընդդիմադիր Սամվել Կարապետյանի կարգավիճակին հարմարվել եք այդ իրողությանը պատրաստ եք առաջ գնալ հենց այդպես կարգավիճակ։ Շուրջ ջան, հələ Սամվել Կարապետյան։ Ես կարգավիճակ չունեմ։ Ես ընդամենը ապօրինի կալանավորված մարդ եմ։ Չեք արձագանք։ Գալիս եմ դատարան, դուք տեսնում եք։ Դրա համար քանի այդ կարգավիճակում եմ,
Ձեր հետ առիթ ունենում ենք շատ շփվենք։ Դրանից հետո շատ բաներ դուք տեսնեք։ Պարոն Կարապետյան, իդեպ իշխանության ներկայացուցիչները տարածում էին ձեր եղբոր լուսանկարը հանգստից, ասում էին այսպես են, Ռուզանյան հարց եմ տալիս։ Իմ եղբայրը հիմա հանգստանում է, դա Ասում էին այսպես են իշխանափոխություն իրականացնելու մեկն եղբայրը են հանգստի։ քաղաքական ոչ մի process-ի չի մասնակցել հենց առաջի օրից, ինքը կարող է հանգստանալ, կարող է անհանգստացնել, դրա համար ինքն է որոշում։ Ձեր իշխանափոխության այդ սցենարը, որը դեռ չեք ցանկանում, այսպես բարձրաձայնել փակագծեր բացել, ռեալ է թե դուք պարզապես քաղաքական հայտարարություններ եք անում։ Դե իհարկե ռեալ է։ Դրա համար կնայենք, կտեսնենք։ Պարոն Կարապետյան, իսկ ինչպես է կիսելու ընդդիմության առաջնորդի այս դերը։ Դուք եք լինելու առաջնորդը թե Քոչարյանը։ Քոչարյանը իր դաշինքով ընդդիմության առաջնորդ է, ես մեր դաշինքի ընդդիմության առաջնորդն եմ։ Դրա համար մենք կիսելու ոչ մի բան չունենք։ Այսինքն այդպես եք պատրաստվում գնալ։ Այսինքն երբ որոշենք մտնենք ազգային ժողով, դուք դրա մասին կիմանաք։ Ազգային ժողով որպես ընդդիմություն։ Դե ես ասեցի, հիմա որոշում չկա, կան հետագա քայլեր, մենք կգնահատենք, ամենակարևորը, որ ճանապարհը արագ հնարավորություն տվեց արագ հեռացնել Փաշինյանին, մենք այդ ճանապարհը ընտրելու ենք։ Չենք նայելու ոչ մեկի այսօրվա դաշտ գցած նարատիվները, խորհուրդները, դրան չենք նայելու։ Մենք ի վիճակի ենք մեր որոշումները կայացնենք։ Դրա համար խորհուրդ եմ տալիս մարդկանց, դրա վրա ժամանակ չկորցնել։ Մենք շփվելու ենք մեր ընտրողների հետ, մեր թիմի հետ եւ կայացնելու ենք միակ ճիշտ որոշումը։ Ձեր երկրորդին ասում է, որ դուք այստեղ այս երկրում երկար դեռ պլաններ ունեք, ինչ պլանների մասին է խոսքը։ Դե դուք գիտեք ինչ պլաներ, եթե մենք արդեն ունենք կուսակցություն, Փաշինյանին կհեռացնենք, հետո կձևավորենք կառավարություն։ Ընդդիմությունը ասում է, որ ընտրողների հետ միջև հանդիպում կազմակերպեցիք Տաշիրարենայում, ձեր ընտրողների հետ հանդիպում կազմակերպեցիք բարձելու համար, ի վերջո ինչ են ուզում ձեր ընտրողները վերցնել մանդատները, թե ոչ։ Ի վերջո նրանց մեսիջը ձեզ որն էր, վերցնել թե ոչ։ Մեսիջը մոտավորապես այսպիսին է. 40%-ը դեռ էմոցիաների տակ են, դրանցից ինչ որ մարդիկ դեռ պրովոկացիաներ են անում, 40% ասում եմ մի վերցրեք, այո։ ցանկանում են չվերցնենք։ 60%-ը արդեն սկզբում դա հակառակն էր։ Հիմա արդեն սենց է։ Ասում են վերցրեք մեծամասնությունը մի խոսքով։ Պետք է կորցնել։ Մենք ի վիճակի ենք մեր ճիշտ որոշումը կայացնել։ Իհարկե բոլորը խոսելու իրավունք ունեն, բայց մեր տեղը չունեն։ Մենք ի վիճակի ենք մեր քայլեր անենք։ Իրենք մեզ չեն օգնել քայլեր անելու, որ կան հիմա էլ խորհուրդներ կան։ Պարոն Կարապետյան, ընդդիմությունը ասում է միջև վերջ գնալու է, միջև վերջ ասելով ինչ նկատի ունեն։ Միջև վերջ։ Այսօրվա մինչև վերջը Փաշինյանին հեռացնելն է։ Դրանից հետո կլինեն ուրիշ քայլեր։ Պարոն Կարապետյան, Փաշինյանին հեռացնելու տարբերակի մասն եք երբ որ խոսում, փողոցի ժողովրդի ուժը գեներացնելը նկատի ունեք նաև այստեղ։ Նայեք, եթե մենք պահը գնահատենք, որ դրա անհրաժեշտությունը կա, իհարկե մենք դա կանենք։ Բայց այսօրվա դրությամբ այս երկրում փողոցային միայն Փաշինյանն է։ Դրա համար մենք գնում ենք օրենքով գնացել ենք սահմանադրական դատարան։ Հիմա տեսնենք սահմանադրական դատարանի որոշումը։ Դրանից հետո մեր հաջորդ քայլերը կպլանավորենք։ Հիմա եթե մենք թեկուզ շատ քիչ, բայց հույս ունենք, որ մեր առաջարկած երկու պայմանը կարող է ընդունվի, ինչի համար նոր քայլեր։ Հիմա միգուցե սահմանադրական դատարանը չեղյալ է համարում ընտրությունները, կամ երկրորդ փուլ են գնում։ Դրա համար նոր հարցեր մենք չենք ուզում քննարկենք, ամեն ինչը իր ժամանակ ունի։